Բարելույս եւ բարի առավոտ մեր շատ սիրելի Ֆորտունասեր հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք եթերում բաց սենյակն է, եւ այսօր մեծ սիրով ձեզ համար աշխատելու են Թաթուլը եւ Արփինեն։ Բարելույս եւ բարի առավոտ։ Բարելույս հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալություն առավոտը սկսելու բաց սենյակի հետ։ Ողջունում ենք ձեզ եւ մաղթում ենք բարձր տրամադրություն։ Այո, իսկապես իսկական ժամանակն է, որպեսզի դուք սուրճ վերցնեք եւ ըմբեք եւ հետեւեք մեր հաղորդմանը, քանի որ առաջին մասում մենք խոսելու ենք սուրճի հետ կապված թեմաներից, քանի որ սուրճը երևի թե աշխարում այն ըմպելիքների ցանկին է պատկանում, որ շատ միֆեր կան նրա մասին, եւ այսպես առաջին միֆը թերևս ներկայացնի Թաթուլը։ Այո, կա այսպես միֆ, հարգելի բարեկամներ, որ սուրճը կարող է դառնալ ստրեսի պատճառ, բայց այնուամենայնիվ գիտնականները փորձակնություններ են անցկացրել եւ փորձել են հենց մարդկանց վրա եւ տվել է նրանց այսպես կոֆեի ինչ որ չափաբաժին, հա, սուրճի ինչ որ չափաբաժին եւ եկել են այն ազդեցության, որ ոչ թե ազդում է ստրեսի վրա, այլ օգնում է, որպեսզի ձերբազատվենք ստրեսից, այլ ոչ թե հենց ստրեսի մեջ ենք։ Այո, եւ երկրորդ միֆը, սիրելի հեռուստադիտողներ, այն է, որ կոֆեինը հանգեցնում է անքնության։ Սա նույնպես սխալ կարծիք է, որը տարած բացը մարդկանց միջև, քանի որ երբ մենք սուրճ ենք ըմպում, կոֆեինը գնում է մեր օրգանիզմ, սակայն 4-ից 5 ժամվա ընթացքում այն դուրս է գալիս մեր օրգանիզմից։ Այնպես որ ընդհակառակը սուրճը ոչ թե հանգեցնում է անքնության, այլ օգնում է, ինչպես Թաթուլը նշեց, ազատվել ստրեսից եւ շատ լավ եւ հանգիստ գնել։ Այո, մենք այսօր արդեն օրը սկսել ենք հարգելի բարեկամներ սուրճով, ստրեսային իրավիճակների մեջ չենք եւ ասենք ավելին, որ կան մարդիկ, կան գիտնականներ, կան հետազոտողներ, ովքեր պնդում են, ավելի ճիշտ տարածել են միֆ այսպեսին կամ չեն էլ տարածել, մենք սիրում ենք չափազանցեցնել, որ սուրճը նաեւ օգնում է, որպեսզի քաղցկեղը էլ ավելի արագ զարգանա կամ հենց բարենպաստ պայմանները ստեղծում քաղցկեղ ունենալու համար, բայց հետազոտությունները երկար տարիների ապացուցել են հակառակը, որ հասարակ ոչ միայն չի նպաստում քաղցկեղի բազմացման այսպես մետաստազներին, այլ պարզապես օգնում է նույնիսկ որ չունենալ տարիների ընթացքում չգոյանա այդ քաղցկեղ հասկացողությունը, եւ ասենք նաեւ ավելին, որ օգնում է, որպեսզի ձեր մաշկը էլ ավելի թարմ տեսք ունենա եւ օգնում է ավելի երիտասարդ լինել, քան օգնում է, որպեսզի դուք հիվանդանաք։ Այո, չորրորդ եւ վերջին միֆը հետեւյալն է. սուրճը ոչ մի առողջարար հատկություն չունի։ Սա նույնպես սխալ տարածված կարծիք է մեր մարդկանց միջև, եւ բազմաթիվ գիտնականներ հետազոտություններ են կատարել եւ պարզել են, որ ընդհակառակը սուրճի մեջ կան այնպիսի հակաօքսիդանտներ, որոնք օգնում են մեր սրտին ավելի լավ աշխատել, ավելի թարմ մնալ, ինչպես նաեւ կանոնական որ օգտագործման դեպքում մենք ավելի առույգ ենք լինում եւ մեր աշխատանքը շատ ավելի լավ ենք կատարում։ Թերևս այսքանը սուրճի հետ կապված միֆերի մասին, այժմ գնում ենք դիտենք գեղեցիկ երաժշտական տեսահոլովակ, այնուհետև վերադառնանք տաղավար։ Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի հեռուստադիտողներ եւ կրկին ու կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ, ովքեր միացել են Ֆորտունա մարզայինին։ Մենք արդեն գտնվում ենք մեր երկրորդ մասում եւ ձեզ ենք ներկայացնելու 10 հետաքրքիր փաստեր երազների մասին։ Առաջինը հետեւյալն է, որ կույր մարդիկ երազները տեսնում են, ավելի ճիշտ կույր մարդիկ, ովքեր իծն է կույր են եղել, իրենք գունային երազներ չեն տեսնում, սակայն այդ ամեն ինչը իրենք զգում են համի նկարների եւ նկարների տեսքով։ Նրանք, ովքեր կույր են ծնվում, չեն տեսնում պատկերներ, նկարներ, բայց տեսնում են համի, հոտի, ձայնի հպման եւ էմոցիաների տեսքով։ Եվ հարգելի բարեկամներ, ինչքան էլ որ դուք այսպես առավոտյան վեր եք գնում, ձեր հարևաններին կանչում եք մի գավաթսուրճի մոտ եւ պատմում եք ձեր երազի մասին, որը այսպես անսահման երկարություն ունի եւ ամբողջ գիշերվա այդ 8 ժամը, եթե որ դուք քնել եք, այդ 8 ժամը պատմում եք ձեր միայն երազների մասին, ասենք որ դա այդքան էլ երկար չի, որովհետեւ դուք մոռանում եք ձեր երազների 90%-ը, հարգելի բարեկամներ, եւ հիշում եք ընդամենը այն 10%-ը, որը փորձում եք ապացուցել կամ բարձաբանել կամ այդքան երկար եւ դրամատիկ ձևով ներկայացնելու, եւ ասենք որ արտանանալուց 5 րոպե հետո դուք արդեն երազի կեսն եք մոռանում եւ 10 րոպե հետո արդեն մոռանում եք արդեն մոտ պլյուս դրան 40%, որն է գալիս է կանգնում 90%, եւ դուք հիշում եք ընդամենը 10%։ Ահա, Թաթուլ, կարող ես հիշել, դու քո երազներում ավելի շատ դրամարկանց ես տեսնում, թե կանանց։ Ես ճիշտ ասած, ես երևի պատկանում եմ 98% այն կարգավիճակին, երբ որ ես երազներս չեմ հիշում։ Չես հիշում։ Շատ դեպքերում պետք է լինի, որ հիշեմ երազներս, բայց ես մտ տեսնում երազներ։ Հաստատ է տեսնում։ Սիրելի հեռուստադիտողներ, երկրորդ տարբերակով մեր հոգեբանները նշում են, որ բոլոր մարդիկ երազներ տեսնում են։ Եվ այսպիսի մի հետաքրքիր փաստ, որ տղամարդիկ իրենց երազներում ավելի շատ տեսնում են տղամարդկանց, իսկ կանայք 50-50 հարաբերականությամբ են տեսնում և տղամարդկանց, և կանանց։ Եվ հարգելի բարեկամներ, կա հետաքրքիր մի ուսումնասիրություն, երազները կանխարգելում են ֆսիխոզի առաջացումը։
եւ փորձակնություն են կատարել հենց ուսանողների վրա եւ վերջին մի քանի փուլում հարգելի բարեկամներ այն ուսանողները, որոնք արտնացել են հենց երազի սկզբից, բայց հետո բաց են թողել, որ 8 ժամ քնեն բոլոր այդ դժվարությունները, կենտրոնացել են հենց նրանց այսպես առաջին օրվա պլանի մեջ, իսկ ավելի նյարդային են հալյուցինացիաների եւ ֆսիխոզի նշանները սկսվելուց 3 օր հետո, նրանք էլ տեղի են ունեցել այն դեպքում, եթե նրանք այդ քնելուց հետո միանգամից վեր են կացել եւ հետո արդեն գնացել են գործի կամ դասի, այլ ոչ թե նորից պարկել են քնել։ Այո, 5-րդ հորիզոնականում մեր շատ սիրելի բարեկամներ, մենք երազենք տեսնում նրա մասին, ինչ գիտենք։ Թերևս բոլորից հետ էլ պատահած կլինի, որ մենք տեսնում ենք երազներ, մարդկային դեմքեր եւ մեզ թվում է, որ մենք դրանց երբեք չենք տեսել եւ առաջին անգամ տեսնում ենք մեր երազում։ Դա սխալ է, սիրելի բարեկամներ, քանի որ այն դեմքերը, որոնք որ մենք տեսնում ենք երազում, հաստատ ինչ որ պահի մեր կյանքի ընթացքում ենք հանդիպել ենք իրենց, ուղղակի չենք նկատել եւ մեր երազը դա վերարտադրում է եւ մեզ թվում է, թե մենք իրենց չենք ճանաչում։ Իսկ դու այ հիշում ես քո երազները գունավոր են, թե սև եւ սպիտակ։ Երևի ես շատ զգացմունքային եմ տեսնում, ինձ թվում է, թե գունավոր են, բայց իրականում դու ասես, որ գունավոր չեն։ Չէ, կան մարդիկ, ովքեր նաեւ գունավոր են տեսնում, հարգելի բարեկամներ, որովհետեւ ոչ բոլորն են գունավոր երազներ տեսնում, բայց կան մարդիկ, ովքեր նաեւ գունավոր երազներ են տեսնում, եւ դեռ հիմա չի պարզվել այլ օրինակ նշանակությունը գունավոր եւ անգուն երազների, որոնք են ավելի ազդեցիկ, դրանց վրա ուսումնասիրություններ են կատարում, բայց մոտավորապես այսպես կարելի ասել վիճակագրությանը, դա 50-50 է, հարգելի բարեկամներ, կան մարդիկ, ովքեր գունավոր են տեսնում, կան մարդիկ, ովքեր սև եւ սպիտակ։ Այո, երազները նրա մասին չեն, ինչի մասին մենք տեսնում ենք, սա թերևս բոլորս գիտենք, քանի որ այդ նշանակությունների մասին այդպիսի մարդ չկա, չէ՞, որ չլինի։ Եթե մենք տեսնում ենք ինչ որ առարկա, դա չի նշանակում, որ կոնկրետ այդ առարկայի հետ կապված ինչ որ բան պետք է լինի, այսինքն երազները կարելի է ասել ամեն ինչ մենք տեսնում ենք փոխաբերական իմաստով։ Կա չի այսպիսի մի բան, որ ասում են, եթե երազի ժամանակ մարդ է մահանում, նշանակում է նա երկար է ապրելու։ Այո, եւ այդպիսի բազմաթիվ փոխաբերական իմաստները իրենց մեջ պարունակում երազները։ Այո, երազները շատ հետաքրքիր են, ասում են, եթե ընկել եք ինչ որ մեջ, ուրեմն հարստանալու եք, այդպիսի բաներ էլ կան հարգելի բարեկամներ։ Այո։ Բայց նաև ասենք մի հետաքրքիր փաստ, այն մարդիկ, ովքեր պայքարում են ծխելու դեմ եւ արդեն բաց են թողել են ծխելը, նրանց մոտ երազները վերականգնվում են գունավոր տեսքով եւ նրանք ավելի շատ գունավոր երազներ են տեսնում, մոտավորապես 33% ովքեր հրաժարվել են ծխելուց, քան այն մարդիկ, ովքեր նորից դեռ շարունակում են ծխել։ Այո։ Արտաքին ազդակները ներխուժում են երազների մեջ, դա կոչվում է երազի ներմիավորում եւ դա փորձ է, որը մեզնից շատերս ենք արդեն կիրառել։ Այսինքն իրականում մենք շատ ծարավենք եւ մեր երազը դա վերցնում է իր վրա եւ մենք երազում մեզ թվում է, որ մենք իսկապես շատ ծարավենք եւ երազում ջուր ենք խմում ու հանգստանում ենք, այսինքն իրականությունը միանում է երազի հետ եւ մենք չենք կարողանում կողմնորոշվել, դա վերջի վերջո իրական է, թե երազ։ Այո, կամ պարզապես ուզում եք տեղ գնալ, հարգելի բարեկամներ, ինձ թվում է բոլորը հասկացաք, թե ուր գնալ երազի մեջ, երազի մեջ կատարում եք ամեն ինչ եւ հանգստանում եւ հանգիստ շարունակում եք քնել, այս կառավարության արդեն պարզվում է, թե ինչ է պարզվել։ Եվ դուք անշարժ եք քնած, թե անշարժ չեք, հարգելի բարեկամներ, դուք դա կարող եք ասել, ես անշարժ եմ քնում, մեկը կարող ասել, ես այնքան անհանգիստ եմ քնում, ուզում եք հավատացեք, թե չէ, բայց վիրտուալ ձևով, հարգելի բարեկամներ, դուք գտնվում եք անշարժ վիճակում, որովհետև նշագեղձը սկսում է արտադրել հորմոն, որն օգնում է խթանել քունը եւ նեյրոնները ազդակ են ուղարկում ողնաշային, որ թույլատրում է մարմինը եւ հետո դառնում է պարալիզացված։ Ահա դրա պատճառով էլ դուք վիրտուալ այսպես ձևով դուք քնում եք անշարժ դիրքում, իսկ այ թե դրանք այն արտաքին ազդակները, որ ոտքս փաթաթվեց գլխից կամ գլուխս ընկավ ոտքից տակ, դա պարզապես ձեր արտաքին ֆիզիկական է, իսկ հոգեկան վիճակում դուք գտնում եք պարալիզացված վիճակում։ Այո, շնորհակալություն Թաթուլ։ Դու ոչ դու դիրքում ես քնում։ Չգիտեմ։ Դու ո՞ն ես պատկան։ Այո։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, այսքանն էլ երազների մասին, այժմ մեր եթերում գեղեցիկ վարսահարդարական տեսահոլովակ։ Վերադարձել ենք տաղավար եւ կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին։ Այժմ մեր եթերում 10 օրենք հանճարեղ մարդկանց կյանքից։ Կնշենք այս օրենքները եւ դուք ինքներդ կորոշեք, արդյոք համոմիտ եք թե ոչ։ Եվ այսպես, առաջինը՝ պետք չէ աշխատել մինչեւ ուշ գիշեր։ Շատ հայտնի հանճարեղ մարդիկ օրական աշխատում էին շատ քիչ, իրենց գործով զբաղվում էին շատ քիչ եւ ուշ երեկոն ավելի շատ տրամադրում էին իրենց հանգստին, այլ ոչ թե աշխատանքին։ Այդ Սիների շարքին է դասվում փիլիսոփա Միշել Ֆուկոն, որն աշխատում էր առավոտյան 9-ից մինչև 15:00-ն։ Այն ժամանակ երևի վարձատրությունները լավ է եղել, կարողացել են այդ
6 ժամվա մեջ տեղավորվել, բայց մեր պարագայում ինձ թվում է դա մի քիչ անիրական է, բայց հանգստացեք շատ հարգելի բարեկամներ, ունակ կարող եք նաև գործի ժամանակ ինչ-որ չափով հանգստանալ, շատ մեծ մարդիկ, հանճարներ նույնիսկ այդ ժամանակ են կարողացել հանգստանալ տուն գնալից, օրինակ Սոկրատեսը պատահել է շատ ժամանակ, որ նա կանգնել է փողոցում եւ մի քանի րոպե այսպես անշարժ մնացել է եւ այդ ձևով է կարողացել հանգստանալ, իսկ Բեթովենը ինչպես հայտնի ամեն առավոտ վազում էր կամ էլ քայլում էր ծառայողով, նայել այդպես էր գտնում իր հանգստությունը։ Այո, սիրելի հեռուստատիտողներ, պետք չէ աշխատել կեսօրին։ Իհարկե ամեն դեպքի համար բացառություններ լինում են, սակայն հանճարների մեծ մասը երբեք կեսօրին չէին աշխատում։ Օրինակ Վիկտոր Հյուգոն սիրում էր առավոտյան աշխատելուց հետո կեսօրին իր երկհարկանի ավտոբուսով շրջել Փարիսով եւ հետեւել, թե ինչպես են աշխատում մարդիկ, որոնք հնարավոր է դառնան իր ստեղծագործություններից ինչ որ մեկի հերոսը։ Իհարկե սնունդը շատ կարևոր է հարգելի բարեկամներ մեր օրգանիզմի համար, որովհետև դա եթե մեքենաների առումով վերցնենք կամ հիմա մենք տեղադրում ենք գազեր կամ բենզին, հա, այսպես վառելիքն ենք օգտագործում, մեր օրգանիզմի համար էլ սնունդը հենց այդ նույն խթանիչներն են, այն էներգիան է, որը մեզ ստիպում է քայլենք կամ աշխատենք։ Ուիստոն Չերչիլը հարգելի բարեկամներ նույնիսկ ճաշելուց առաջ հասցնում էր լոգանք ընդունել, շորերը փոխել եւ հետո այսպես նորմալ ձևով ճաշել, իսկ մենք հարգելի բարեկամներ սովորական մահկանացուներս նույնիսկ ուշադրություն ենք դարձնում սննդի մասին, կարող ենք մոռանալ օրինակ մեր ճաշի մասին կամ ընթրիքի մասին, կամ ընթրիքը տեղափոխվի ժամը գիշերը 1:00-ն կամ չգիտեմ, արագ սնման կետերից ինչ որ բան վերցնենք, պետք է նաև ուշադրություն դարձնել սննդին, վերջի վերջո հենց այդտեղից ենք մենք սնվում եւ էներգիա ստանում։ Այո։ Եվ այսպես սիրելի հեռուստատիտողներ, աստղեր մի բռնեք երկնքից, խորհուրդ են տալիս, որպեսզի մեր ամբողջ օրը մենք չպլանավորենք։ Փորձենք աշխատել առավոտյան եւ երեկոյան, իսկ ցերեկը օգտագործենք հանգստի համար։ Երբ մարդ անընդհատ սահմանափակված է ինչ-որ աշխատանքով, նրա ուղեղը մթագնում է եւ ավելի լավ է մենք այդ ընթացքում դադար տանք, զբաղվենք ավելի հաճելի զբաղմունքով, այնուհետեւ վերադառնանք մեր աշխատանքին։ Եվ կառուցեք ձեր կյանքը բազմազանության վրա, հարգելի բարեկամներ, ինչքան էլ որ դուք ունենաք աշխատանք, ֆիքսված գործ, այնուամենայնիվ կարելի է ինչ-որ ժամանակ հատվածնել թե հենց գործից հետո բազմազանության համար։ Նույն Վինստոն Չերչիլը, հարգելի բարեկամներ, գործից հետո կամ գործի ժամանակ ուներ փոքրիկ այսպես ձկների համար ակվարիում, հա, որտեղ նա պահում էր այդ ձկներին, կերակրում էր նրանց, իսկ Էմանուել Կանտն էլ, հարգելի բարեկամներ, կատարում էր ցերեկային շրջագայություններ եւ փորձում էր իր այսպես բազմազանությունը օրը լրացնել հենց այդ ձևով։ Այո, եւ վերջինը, սիրելի հեռուստատիտողներ, շատ վատ կետ է, սակայն պետք է ասենք, վաղ արթնացեք։ Ճիշտ է, այս թեմայով դեռևս քննարկումներ գնում են եւ վերջնական որոշված չէ, թե հանճարների մոտ սա ինչպես է տեղի ունենում, քանի որ հենց նույն Չերչիլը, Սամուել Ջոնսոնը, Դիլանը երբեք չէին արթնանում վաղ առավոտյան, նրանք սիրում էին արևածագից հետո արթնանալ եւ մինչ այդ թավալ գալ իրենց անկողնում, իսկ դուք, սիրելի հեռուստատիտողներ, արագ արթնացեք, դիտեք մեր բաց սենյակը, այնուհետեւ գնացեք ձեր աշխատանքին, քանի որ մեր եթերում տեսանյութ Անիի կողմից։ Ողջույն։ Նայելով աստղերին էկրանից այն կողմ, մենք հիանում ենք նրանց գեղեցկությամբ եւ չենք էլ պատկերացնում, որ նրանցից շատերն ունեն թերություններ ու բարդություններ, բայց պետք չէ մոռանալ, որ նրանք նույնպես հասարակ մահկանացուներ են, հասարակ մարդիկ են մեզ բոլորիս նման։ Այսօր այդ աստղերից շատերն են անկեղծանում, նշելով, որ իրենք նույնպես ունեն թերություններ եւ բավականին երկար ժամանակ է պահանջվել իրենց թերություններն ընդունելու եւ սիրելու համար։ Այսօր ճանաչանանք այդ համարձակ աստղերից մի քանիսի հետ։ Գրանիտը միշտ էլ հիանալի կազմվածք է ունեցել, բայց նա երկար ժամանակ ամաչել է իր սեփական նիհարությունից։ Լրագրողների եւ նորաձև հասարակության բացասական կարծիքն էլ ավելի է ճնշել դերասանուհուն։ Բավական էր, որպեսզի նա բաց գեստով հայտնվեր կարմիր գորգին եւ բոլորը սկսում էին խոսել, թե դերասանուհին տարապում է անարաքսիայով։ Իսկ նրա նկարները հայտնվեցին Շանել Կոկո մատմազել օտանելիքի գովազդային պաստառներին, որտեղ ակնհայտորեն երևում էր, որ դերասանուհու կրծքերն արհեստականորեն մեծացած են, մեծ աղմուկ բարձացավ։ Բայց դերասանուհին ինքը նույնպես չլռեց եւ հայտարարեց, որ այլևս թույլ չի տա ձևափոխել իր մարմինը եւ ավելորդ կիլոգրամներ ավելացնել իրեն։ Բայց եկեք խոստովանենք, որ Գիրանալդին իսկապես հիանալի կազմվածք ունի։ Շատ աղջիկներ կերազային այսպիսի գեղեցիկ կազմվածք ունենալ։ Իդեպ, Գիրանալդին 30-ամյա Գիրանալդին վերջերս մայր դարձավ, բայց նրա կազմվածքը պահպանվեց, մնաց նույնը։
Kate Bosworth, 32-ամյա դերասանուհին ու բավականին համակրելի արտաքին ունի, բայց մյուսներից տարբերվում է մասնակի հետերոխրոմիայով։ Նա մի աչքի ամբողջովին կապույտ է, իսկ մյուսը մասնակի դաշնագույն։ Մյուս դերասանուհիները եւ շատ աղջիկներ թերևս դիմեին արհեստական միջոցների, կրելով արհեստական լիզաներ, որպեսզի ստանան այսպիսի յուրահատուկ էֆեկտ, բայց արիոտեսոր դերասանուհին բավականին երկար ժամանակ ամաչել է իր այս յուրահատկությունից։ Քեյթի բնական գեղեցկությունն ու բնական դերասանական տաղանդը նրան դարձրում են պահանջված դերասանուհի եւ անփոխարինելի։ Հաջորդ համարցակը մեր ցանկում Lara Stone, 31-ամյա top model-ը պատկանում է մոդելների այն սերնդին, ում հաջողվեց միանգամայն նոր գեղեցկության չափանիշներ մտցնել նորաձևության աշխարհ։ Այս բարձրահասակ եւ շիկահեր մոդելը քայլել է այնպիսի հայտնի նորաձևության տան պոդիումներում, ինչպիսիք են Jill Sander, Stella McCartney, Givenchy, Louis Vuitton, Prada, Fendi եւ մի շարք այլ նորաձևության տներ։ Նրա բնական գեղեցկությունը, կանացի համարցակ հայացքը եւ արջևի ատամների միջև զգալի հեռավորությունը Lara-ին դարձրեցին հայտնի։ Ֆրանսիական ոժամսագի հոբելյանական թողարկման շապիկը զարդարում էր հենց Lara Stone-ը, ում դեմքը գրեթե ամբողջությամբ ծածկված էր, բայց չկար մեկը, որ չճանաչեր նրան։ Սելենա Գոմես Երկչույնն նշել է, որ դերևս վաղ տարիքից ինքը շատ է անհանգստացել իր ականջների ձևի պատճառով, եւ դա նույնիսկ վերածվել իսկական բարդույթի նրա մոտ։ Նա նույնիսկ նշել է իր հարցազրույցներից մեկում, որ եղել են դեպքեր, երբ հրաժարվել է հանրությանը ներկայանալ հավաքած մազերով։ Իմանալով նրա այս բարդույթի մասին, նրա ընկերուհիներից մեկը խորհուրդ է տալիս հետեւյալ հոգեբանական ներշնչման մեթոդը. «Ամենառավոտյան կանգնիր հայելու առջև եւ կրկնիր. Ես գեղեցիկ եմ»։ Եվ ինչպես նշում է Սելենան, այդ մեթոդը նրան օգնեց։ Երկչույնը դարձավ ավելի ինքնավստահ եւ համառցակ, եւ 23-ամյա երկչույնը թողարկեց իր նոր Revival ալբոմը, որը Billboard 200-ում զբաղեցրեց առաջին հորիզոնականը եւ վաճառվեց 117,000 օրինակով։ Եվ վերջում Julia Roberts Հոկտեմբերի վերջին լրացավ դերասանուհու 48-ամյակը եւ շուրջ 30 տարի է նա ուրախություն է պարգևում ու երկրպագուներին իր անզուգական ֆիլմերով, խաղող եւ ինչու ոչ նաեւ անկրկնելի ժպիտով։ Պարզվում է դերասանուհին իեն երբեք էլ այնքան գեղեցիկ չի համարել, չնայած որ դերևս մանկուց դեռահաս տարիքից մասնակցել է մի շարք գեղեցկության մրցույթների։ Դերասանուհու արտաքինը շատ է արժանացել քննադատությունների, մասնավորապես նրա բերանը, որը մեծ եւ կոպիտ էր համարվում։ Բայց դա այլ հենց դարձնում է Julia Roberts-ին յուրահատուկ, առանձնացնում է մյուսներից եւ դարձնում անկրկնելի։ Կգտնվի արդյոք մեկը, որ ասի, որ Julia Roberts-ը գեղեցիկ ժպիտ չունի, իհարկե ոչ, իսկ նրա վառ դերասանական տաղանդի մասին էլ չխոսեմ։ Julia Roberts-ը չի էլ երազել երբեք աստղ դառնալու մասին, նա ներկայումս էլ ապրում է բավականին հանգիստ կյանքով եւ հեռու է մնում բոլոր հնարավոր սկանդալներից։ Իսկ նա երկրպագուների համար նշեմ, որ շուտով հասանելի կդառնա գաղտնիքը նրանց աչքերում Julia Roberts-ի նոր ֆիլմը, որտեղ դերասանուհին հանդես է գալիս գլխավոր դերով։ Ինչ սիրելի կանայք եւ աղջիկներ, ինչպես տեսնում ենք, ոչ ոք զուրկ չէ թերություններից։ Եղեք ավելի համարձակ, սիրեք ինքներդ ձեզ այնպիսին, ինչպիսին որ կաք, իսկ ձեր թերությունները դարձրեք ձեր առավելությունները։ Կհանդիպենք։ Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի բարեկամներ, մեր գործընկերուհի Լիաննան արդեն այստեղ է եւ մեծ սիրով ասում ենք բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս ես Լիաննա։ Շատ լավ եմ, շնորհակալություն, դուք ինչպե՞ս եք։ Հրաշալի։ Դրամատուրգությունը ինչպե՞ս, միշտ լավ է։ Այո։ Իսկ այսօր ինչ ամենաներով ենք եկել։ Այսօր խոսելու ենք աշխարհում ամենայուրահատուկ եւ ամենաթանկ զենքի մասին, որը 820,000 ԱՄՆ դոլար արժողությամբ։ Մենք ունենք Հայաստանում այդ զենքը։ Ոչ, չունենք։ Այդ զենքը ընդամենը 5 օրինակից է արտադրել Շվեդիայում, եւ Շվեդիայի Vovapen ընկերությանն է պատկանում աշխարհի ամենաթանկ եւ ամենայուրահատուկ զենքը։ Եվ ինչ զենք է դա։ Զենքի մասին մի քիչ ուշ, անախ մի փոքր ներկայացնեմ ընկերությունը ինչով է զբաղվում։ Ընկերությունը հիմնադրվել է դեռևս 1977 թվականին զինագործ Վիտո Օլսոնի կողմից։ Այս ընկերությունը զբաղվում է բացառիկ զենքերի արտադրությամբ, այսինքն յուրահատուկ զենքեր է միայն արտադրում եւ բացառապես ձեռքի աշխատանք է այս զենքերը։ Արտադրում են շատ քիչ նմուշներ, շատ քիչ քանակությամբ, ամեն տարի ամեն տեսակից, ամեն մոդելից ընդամենը մի քանի նմուշ։ Երևի դա հենց պատճառով է, որ ավելի թանկ է։ Այո, այդ պատճառով է, որ թանկ է, եւ նաեւ նրա պատրաստման հենց որ ձեռքով է պատրաստում, նաեւ դա է նպաստում դրան։ Ձեռագործ։ Այո, ձեռագործ ամենաթանկ զենքը։
Նշեմ, որ ընկերությունը հանդիսանում է Շվեդիայի թագավոր Կարլ 16-ի մատակարարը և իր յուրահատուկ նմուշները արտահանում է միջին արևելքի երկրներ։ Իդեպ նշեմ, որ Աբու Դաբի արքայազն Շեյխ Մոհամմադ բին Զայիդ Ալ Նահայանը այս ընկերության զենքերի սիրահարն է հանդիսանում։ Մինչ դրանում է դա սիրահարել դեռ մի ավել բան է։ Եվ ո վապեն ընկերությունը այսպեսով արտադրել է ո Ֆալկոն զենքը, որ սորդական զենքը, որը աշխարում ամենաթանկն է եւ 820 000 ԱՄՆ դոլարը համարվում է ռեկորդային գին, եւ մինչ այդ նման թանկության զենք չի արտադրվել եւ չի էլ արտադրվելու, կարծում եմ։ Զենքը նաև ինչով է թանկ, որ այն պատրաստված է, նրա ութանկյուն փողը պատրաստված է դամասկոսյան յուրահատուկ պողպատից և նրա խզակոթն էլ պատրաստված է լավագույն ընկույզի փայտից։ Ինչպես նշում է հիմնադիրը ընկերության, այս դամասկոսյան պողպատից պատրաստված է միայն այս զենքը և ոչ մի զենք չկա նման պողպատից պատրաստված, և նաև այն փայտը, փայտի ծառը, հենց խզակոթի համար նախատեսված ծառը, հենց վարպետը ինքն է գնացել և ընտրել։ Իդեպ այն փայտի մշակումը շատ երկար ժամանակահատված է պահանջվում, այն պահում են հատուկ պայմաններում 3 տարի, որից հետո էլ նոր արդեն անցնում է հատուկ հղկման մշակման պրոցեդուրաները, որը տևում է արդեն մոտ մի 5 շաբաթ։ Եվ բացառապես կրկնում եմ նորից, նա ձեռքով է միայն պատրաստվում այս ամենը և հանձնվում արդեն սեփականատերերին։ Իդեպ նրանք կարող են նախորոք ինքները որոշեն խզակոթը և այն արդեն հարմար կլինի ապագա սեփականատիրոջը։ Մի խոսքով, եթե ուզում եք ունենաք այդտեղից հրացաններ, հարգելի բարեկամներ, պետք է մի 5 տարի առաջ այսպես ունենաք ձեր մտքում, հետո առնեք։ Քանի որ միայն 3 տարի փայտի մշակումն է ամսում։ Այո, շնորհակալություն։ Այո, շնորհակալություն հայտնենք Լիաննային, իսկ ռոպեներ անց մենք վերադառնանք տաղավար, մինչ այդ դիտում են գեղեցիկ երաժշտական տեսահոլովակ։ Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի ֆորտունասեր հեռուստադիտողներ, մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև և մեծ սիրով ներկայացնեմ մեր հյուրերին։ Ստեփանավանի կենտրոնական գրադարանի տնորեն Էմիլիա Քեղինյան, բարի լույս, Ղարաքեշիշյան Անուշ, Ստեփանավանի Անդրանիկ Մարկարյանի անվան ուշակույթի պալատի տնորեն, ողջույն, և դուդուկահար Վահրամ Այվազյան, բարի լույս, ինչպե՞ս եք։ Արտակարգ։ Ահա, և ինչպե՞ս եք սովորաբար սկսում ձեր օրը։ Սկսենք ձեզանից։ Աշխատանքի շտապելու։ Այո, իսկ այ առավոտյան լինում են, երբ որ դուք ասում եք թե կամ սուրճ խմել, թե աշխատավայրում։ Չէ, աշխատավայրում։ Եղա, շատ լավ։ Իսկ դուք։ Առօրյա ժամը 9-ից 9-ից շտապում ենք աշխատանքի, ինչպես միշտ։ Այո, շատ լավ։ Իսկ Վարամ, կա արդյոք ինչ-որ կանոնակարգ այդ դուդուկահարի համար, թե պետք է ինչ-որ վարժություններ կատարել, հետո նոր արդեն անցնել։ Ոչ, այդպես կանոնակարգ չկա, սովորական հայտնում սուրճ և աշխատանք։ Շատ լավ, շատ լավ։ Եվ մի փոքր խոսենք գրադարանի գործունեության մասին, թե հատկապես որ թիրախային խմբերն են Ստեփանավանում շատ օգտվում գրադարանից։ Գրադարանից հիմնականում օգտվում են այսօրվա պահով աշակերտները, դպրոցականները, հերակա ուսանողները, հերակա սովորող ուսանողները, և որն է հետաքրքիրը, մեզ մոտ մեծ թիվ են կազմում թոշակառուները, գրադարանից օգտվողներ։ Հետաքրքիր է։ Կա, չէ՞, այսպիսի կարծրատիպ, կա այսպիսի մի խոսք, որ հիմնականում ավելի շատ մեծերն են օգտագործում, ասում են հիմիկվա սերունդը չի կարթում, ավելի քիչ են կարթում, այ դուք ինչ կասեք, դուք լինելով գրադարանի տնօրեն։ Ես այդպես չէի ասի։ Հիմնականում ընթերցողների թիվը որոշ ժամանակով պակասեց, դա էլ կապված էր գրադարանների շենքի գրականության տեղափոխման խնդրի հետ։ Երբ արդեն հիմնավորվեց գրադարանը, գրքերը դարակի վրա տեղ գտան, նորից գրադարանը իր նախկին այցելուների թիվը ձեռք բերեց, և հիմա տարեց տարի արդեն բավականին մեծ թվով ավելանում են։ Մեր խնդիրը հիմնականում ընթերցողների պակասի հետ կապված է գրականության պակասի հետ։
մեծ առաջիկայում պլաններ ինչպես լրացնել այդ բացը։ Ուրեմն բացը լրացնելու համար հիմնականում պետական մոտեցում է պետք։ Նախկինում BIP կոլեկտոր գույություն ուներ, որը կազմակերպում էր ամբողջ հանրապետության մասշտաբով գրադարաններին գրականությամբ, անհրաժեշտ գրականությամբ ապահովելու խնդիրը։ Այսօր այդ խնդիրը լուծված չէ։ Հանրապետությունում նախարարության ֆինանսավորմամբ ֆինանսավորվում եւ գրականություն է տրամադրվում հիմնական նախարարության ենթակա գրադարաններին, մարզային գրադարաններին։ Դրանք կարծեմ թվով 13-ն են։ Իսկ մնացած բոլոր Հայաստանի համայնքային գրադարանները տեղական ինքնակառավարման մարմինների ֆինանսավորմամբ գրականություն ձեռք բերելու միջոց այդ ձեպով պետք է ձեռք բերեն, որը այսօրվա դրությամբ շատ բարդ խնդիր է։ Հիմնականում այսօր գրադարանները համալրվում են նվիրատվությունների միջոցով, դա անհատ մարդիկ են, բարեգործական կազմակերպություններ են, միջազգային կառույցներ են, օրինակ միավորված ազգերի կազմակերպության հայաստանյան գրասենյակը, որը անկյուն ունի Սեփանավանի գրադարանում, իրենց միջոցներով տպագրված հիմնական գրականությունը, դա լինեն ուսումնական ձեռնարկներ, թե գրքեր, սովորական, դրանք տրամադրում են անպայման գրադարանին։ Անհատների դերն է այսօր մեծ։ Օրինակ Անուշ Ղարաքեշյանը նստած է, ինքը եւս իր բարեկամներից, տարբեր մարդկանցից գիտի գրադարանում ինչ գրքերի պակաս ունենք, ինքը հավաքում է, բերում, տրամադրում գրադարանին, դա լինեն հանրագիտարաններ, ուսումնական ձեռնարկներ։ Իսկ քաղաքապետարանի դերը, քաղաքապետարանը օգնություն կամ ինչ որ ձեւ։ Դե հիմա տեսեք, մոտ օրերս Ստեփանավանի կենտրոնական գրադարանը ստացավ հանրային գրադարանի կարգավիճակ, դա հավատարմագրման գործընթացն էր, որը քաղաքապետարանի ջանքերով կազմակերպվեց, որովհետև դա բավականին խոշոր հատակագծի կազմում մեծ ծավալի աշխատանք էր, եւ մինչեւ տարեվերջ Ստեփանավանի կենտրոնական գրադարանը կհամալրվի մոտ 7 միլիոն դրամի գույքով։ Այո, դա շատ մեծ ձեռբերում է եւ քաղաքապետի շնորհակալություն եւ քաղաքապետի ազդեցությունը եւ օգնությունը շատ մեծ է այդ հարցում։ Ահա, որպես մշակույթի պալատի տնօրեն համոզված ենք, որ շատ բարդ աշխատանքային օր եք ունենում եւ սիրով եք այդ ամենը կատարում, ինձ թվում է։ Մի փոքր էլ խոսենք պալատի գործունեության մասին, ինչ խմբեր կան այդ պալատում եւ առհասարակ ինչ գործունեություն է ծավալում։ Մշակույթի պալատում այսօր գործում է 14 խումբ։ Այդ խմբերի մեկ մասը վճարովի խմբեր են, մյուս մասը անվճար խմբեր են։ Մենք համագործակցում ենք Երևանի հատուկ ստեղծագործական կենտրոնի հետ, գիզնախարարության, որի շնորհիվ է այդ խմբերը սոցիալապես անապահով ընտանիքների երեխաների համար գործում են անվճար։ Իսկ կոնկրետ ինչ խմբեր են գործում։ Մշակույթի պալատում գործում է այսօր փողային նվագախումբ, ժողով նվագարաններ, մանրանկարչություն, պարի խումբ, դիզայն, կարպետագործություն, փայտի գեղարվեստական փորագրություն, ունենք ասմունքի խումբ, ընդհանուր կերպարվեստ, գոբելենի խումբ։ Հսկան բավականին շատ։ Այո, իսկ ձեզ մոտ հատկապես ո՞ր տարիքային խմբերն են գերակշռում։ Ասեմ, որ հիմնականում մեր երեխաները դպրոցական են, իր ուրախությունը բոլորիս, 280 սան ունենք այսօր մշակույթի պալատում, 48-ը մեր գյուղական համայնքներից են գալիս մեզ մոտ, բայց ունենք խմբեր, որտեղ բավական մեծահասակ աղջիկներ, կանայք են գալիս, երեխամայրեր են գալիս, շատերը գալիս են երեխաներին տալիս են, հաճախում են երեխաները այլ խմբեր, ծնողները գալիս են, հաճախում են մյուս խմբեր։ Այո, զբաղվում եք այդքան երեխաների հետ, այդքան երիտասարդների հետ եւ կլինեն նաեւ խնդիրներ, ինչ խնդիրներ կան, որոնք հիմնականում բախվում եք։ Չեմ ասի խնդիրներ կան, որովհետեւ սա մշակութային օջախ է եւ բոլորը գալիս են հետաքրքիր ժամանակ, ժամանց անցկացնելու, նաև ուսումնական հաստատություն է իհարկե, քանի որ բացի այն, որ մենք ապահովում ենք քաղաքում ժամանցի կազմակերպումը, տարբեր ներկայացումներ, կինոդիտումներ, փառատոներ, ինչպես մարզային, այդպես էլ հարաբետական փառատոներ են մեզ մոտ անցկացնում, բոլորը գալիս են մեծ հաճույքով։ Ահա, ձեզ մոտ նշեցիք, որ անց են կացվում այդ հանրային փառատոնների, իսկ արդյոք ձեր սանները դուրս են գալիս Ստեփանավանից։ Մենք մասնակցում ենք ինքներս գրեթե հարաբերությունում անցկացվող շատ փառատոների,
Վերջերս մենք մասնակցեցինք Գյումրիում վերածնունդ միջազգային փառատոնին, մեր վոկալ խումբը արժանացավ եւ դարձավ երկրորդ կարգի դափնեկիր։ Հաճախակի Երևանում ենք մասնակցում տարբեր փառատոնի, մարզային փառատոնին ենք մասնակցել մի քանի օր առաջ եւ բավականին մեծ հաջողություններ ենք ունեցել։ Շնորհավորում ենք ձեզ։ Շնորհում ենք եւ շարունակեց օգտվելով, նաեւ ողջունում ենք ձեր բոլոր սաներին։ Այո։ Թող Աստված տա ավելի շատ նորանոր ձեռբերումներով նրանք վերադառնան։ Շնորհակալություն։ Ձեր քաղաք։ Այո։ Մի փոքր էլ խոսենք Վահրամի Արոլյայի մասին, թե IR հասարակ երաժշտությունը ինչ դեր ունի ձեր կյանքում։ Երաժշտությունը ինձ կյանքում առաջնային դեր ունի, չկա այդպես էր որ չնվագեմ։ Երկար տարիներ է արդեն ինչ այս գործիքին դիրապետում եք եւ նաեւ իմացանք որ դուք դասավանդում եք։ 15 տարի արդեն նվագում եմ։ Ահա, դուք դասավանդում եք, արդյոք հետաքրքիր է աշխատել որպես մանկավարժ։ Շատ հետաքրքիր է, անավանդ եթե ունենում ես լավ երեխաներ, նրանց հետ ավելի շատ հաճույքով ես աշխատում։ Ահա, իսկ ինչ բաներ ստանում եք ձեր սաներից։ Այո, ինչ տալիս եմ, այն էլ ստանում եմ։ Ինչ ցանես, այն էլ կանձես։ Եվ քանի որ մենք տեսնում ենք այս մեր հայկական այսպես գործիքը գտնվում է մեր սեղանի վրա, պետք է ձեզ խնդրենք մի փոքրիկ կատարում, եթե հնարավոր է, մի փոքրիկ կատարում անենք, հա՞։ Խնդրեմ։ Շատ շնորհակալություն ձեզ գեղեցիկ կատարման համար եւ եկավ այն պահը, որ կցանկանանք խոսել ձեր համագործակցության մասին, գրադարանի եւ մշակույթի պալատի համագործակցության մասին։ Մենք գիտենք, որ երկար տարիներ արդեն դուք համագործակցում եք եւ դա կարելի ասել եզակի է իր ձևով, որովհետեւ ոչ բոլոր մշակույթի պալատները եւ գրադարանները իրար հետ համատեղ այսպես գործնեության մեջ են լինում, բայց դուք լավ օրինակ եք այն նրանց համար, ովքեր կցանկանան այսպես գործընթացի մեջ լինել։ Մենք խոսենք, արդեն 10-րդ տարին է քաղաքում կազմակերպվում բոլոր միջոցառումները, մենք միասին ենք անում եւ Վահրամն էլ մեզ հետ նվագում է։ Այո։ Գրադարանի բոլոր աշխատողները, Անուշի երգչախումբ ունի, երգի պարի ժողովրդական անսամբլ ունի, բոլորը մասնակցում են, երգում են երգչախումբում, նաև նվագում են։ Մի խոսքով թող ինքն էլ լրացնի։ Տարբեր կոլեկտիվներից իմիջայլոց մեզ մոտ ստացվել է համալրել մեր շարքերը, որովհետև եւ մեր թիվ 1 մանկապարտեզի մասնագետները, մանկավարժները, արվեստի դպրոցի մանկավարժները, մեր աշխատակիցները, երևի եզակի կլինի Հայաստանում այդպիսի խմբեր, սիրողական, որոնք մարդիկ առանց անշահախնդիր, առանց գումարի հավաքվում ենք, խումբ ենք կազմում եւ աշխատում ենք մեր քաղաքի մշակույթը զարգացնել։ Այո, մի այսպես մի համուր, մի նպատակ ունեք, այլ ոչ թե ծրված, տարբեր, հա։ Եվ դա գիտեք շատ կարևոր է եւ մեր փորձը արդեն ցույց է տալիս, որ շատ արդյունավետ է։ Այսինքն, տարբեր մշակույթային օջախների համատեղ աշխատանքը, բոլոր ուժերը մոբիլիզացնելը եւ ի ցույց տալը, դա բավականին մեծ արդյունք ենք հասնում եւ բավականին լավ որակ եւ մակարդակ ենք կարողանում ապահովել։ Ահա, իսկ առաջիկայում կան մտքեր, ծրագրեր, որոնք որ իր արժեք դրել է, որ մշակույթի պալատը պետք է իրագործի։ Մենք ունենք մի շարք միջոցառումներ, դուք գիտեք, որ Ստեփանավանը ճանաչվել է երիտասարդության քաղաք 2015 թվականի։ Իհարկե մենք ունենք, արդեն հանձնելու ենք Բանալին Գյումրիին եւ ունենք մոտակա ժամանակում այդ գեղեցիկ միջոցառումը կազմակերպելու հնարավորություն։
Նաև այս մոտորերս մեզ մոտ թանգարան բացվեց մշակույթի պալատում, քանդակագործ նկարիչ Սահակ Սահակյանին նվիրված, այդ միջոցառումների շարքը անվանումը վերադարձ ակունքներին, և մենք փորձում ենք իհայտ բերել մեր քաղաքին ճանաչեցնել այն մարդկանց, ովքեր ստեփանավանցի են, ովքեր մեր քաղաքը փառք ու պատիվ են բերել տարբեր հարաբերության, տարբեր քաղաքներում, նույնիսկ արտասահմանյան երկրներում, և նաև կա Ստեփանավանցի Վարոս Հովակիմյանը, ում նվիրված մենք կազմակերպում ենք միջոցառում, նաև հուշաքարի բացում է լինելու, և այո, այսպեսի խոսքով կարելի ասել մշակույթյունով լեցուն այսպես տարվա ամփոփում եք կատարել։ Վարոս Հովակիմյանին երևի շատ քչերը գիտեն, բայց ինքը շատ հայտնի է հայ ֆիլմի ֆիլմերի թարգմանության բնագավառում, Ռուստամ և Զոհրաբ ֆիլմի հայ թարգմանությունն է իրեն, Ոսկեհոր, Թարսնացյուն հյուսիսից, Կիկոսի մահը ռուսերեն տարբերակի թարգմանություն կարդացողն է ինքը, և բազմաթիվ հետաքրքիր բանաստեղծությունների հեղինակ է ինքը, Ասկ կրակի մասին հայտնի լեգենդը իրենն է, մագազան պոեմներ ունի գրած, իրեն նվիրված։ Հենց որպես նշեցինք, որ Ստեփանավանը համարվել է լավագույն երիտասարդական քաղաք, և այդ կազմակերպչական գծով հենց երիտասարդները իրենց դերն ունեն։ Իհարկե ունեն, մենք ունենք երիտասարդական ՀԿ, հասարակական կազմակերպություն, որոնց հետ այս ամբողջ տարվա ընթացքում և ոչ միայն այս տարի մենք համագործակցում ենք, որովհետև բոլոր այդ միջոցառումները տարվա ընթացքում այն ինչ որ կատարվել է, իհարկե մեր մասնակցությամբ է նաև արվել։ Այո, շատ լավ, և քանի որ արդեն կամաց-կամաց մոտենում ենք նաև տարեմուտին, ինչ միջոցառումներ ունեք կապված նոր տարվա հետ, ինչ պլաններ ունեք, հա՞։ Դե դա ավանդական է։ Գաղտնիք չէ, մի քիչ բացենք։ Չէ, իհարկե գաղտնիք չէ, ունենք տարբեր մանկական ներկայացումներ, ամանորը մենք նշում ենք մեր քաղաքային հրապարակում, շատ գեղեցիկ մեջ շուքով, քանի որ համագործակցում ենք նաև այլ հասարակական կազմակերպությունների հետ, ամեն տարի մենք լիարժեք կյանք հասարակական կազմակերպության հետ ամանորյա միջոցառում ենք կազմակերպում երեխաների համար։ Այո։ Շնորհակալություն ձեզ, քանի որ մեր եթերաժամը սպառվում է, եթե խոսք ունեք մեր հեռուստադիտողներին, խնդրեմ, եթերաժամը ձերն է։ Դե ասեցինք, որ շուտով ամանորն է, մենք կմաղթենք մեր հայ ազգին բարեկեցություն, բարի նոր տարի, հաջողություն, առողջություն լինի բոլորի օջախներում։ Այո, շնորհակալություն, մենք էլ ձեզ մաղթում ենք ստեղծագործական նորանոր վելերկներ, ձեր բռնած գործին թող միշտ հաջողություն լինի, և ավելի զարգանաք, և այն ձեռբերումները, ինչը գրանցել եք 2015-ում, թող 2016-ում արդեն էլ ավելի շատանան, և ավելի ծաղկի և բարգավաճի թե գրադարան, թե մշակույթի պալատը, և առ հասարակ Ստեփանավան քաղաքը։ Շնորհակալություն, սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա համար այսքանն է մեր հյուրասրահը, իսկ այժմ գեղեցիկ տեսահոլովակ բաց սենյակի եթերում։ Շարունակում ենք մեր եթերային ընթացքը, մեր շատ սիրելի ֆորտունասեր բարեկամներ, և այժմ ձեզ ենք ներկայացնելու 7 նշան այն բանի, որ դուք զբաղվում եք ձեր գործով։ Համեմատեք ձեր ներքին զգացողությունները այս 7 կետերի հետ, և եթե համընկնեն, ապա հավաստիացնում ենք ձեզ, որ դուք զբաղվում եք այն գործով, որի համար որ ծնվել եք, և այսպես առաջինը։ Դուք կարող եք զբաղվել այդ գործով օրվա ցանկացած ժամի, այսինքն որ ասում են, չէ՞, այսպեսի խոսքա, երբ աչքերդ բացում ես և ցանկանում ես զբաղվել այդ գործով, ուրեմն վստահ եղիր, որ դա հենց այն գործն է, որի համար դու լույս աշխարհ ես եկել։ Այո, հարգելի բարեկամներ, և երկրորդը, եթե դուք ակնթարթորեն այսպես ակնթարթներ ետևում, որպեսզի դուք ընկղմվեք ձեր սիրելի գործի մեջ, դա գիտնականները համեմատում են խորը մեդիտացիայի հետ, և այն ամենը, ինչը տեղի է ունենում ձեր շրջապատում, հատ նաև ժամանակի կորուստը, դուք դրան պարզապես ուշադրություն չեք դարձնում, որովհետև դուք ձեր սիրելի գործի մեջ եք։ Այո, իսկ երրորդ կետը հետևյալն է, դուք մասնագիտական աճի և նոր գիտելիքների անընդհատ պահանջ եք զգում, այսինքն ցանկանում եք այն, ինչը որ վերաբերում է ձեր աշխատանքին, անընդհատ ցանկանում եք նորը սովորել և ստանալ նոր և հաճելի գիտելիքներ, ինչպես նաև մասնակցում եք ձեր սիրելի գործի հետ կապված քննարկումներին։
սիրելի գործով զբաղվելը հարգելի բարեկամներ նաև բերում է այն մասին, որ դուք շատ սիրով եք փորձում ձեր փորձը կիսել նաև մնացածի հետ, ձեր գիտելիքները ձեզ հեշտ տրվում են եւ դուք էլ նաև կարողանում եք հեր ձևով նաև կիսվել մնացածի հետ եւ դուք չեք վախում, որ այդ գիտելիքները կարող է ինչ-որ մեկը ունենալ եւ ձեզանից ավելի լավը լինել, քանի որ դա ձեր գործն է եւ դուք ուզում եք դրա հետ նաև կիսվել մնացածի հետ։ 5-րդ հորիզոնականը՝ դուք բաց եք յուրաքանչյուր նորի համար, յուրաքանչյուր աշխատանք ձեզ մեծ էներգիա է հաղորդում։ Դուք բաց եք նոր ճանաչությունների եւ ճանապարհորդությունների համար, որոնք որ կապված են ձեր աշխատանքի հետ։ Եվ հարգելի բարեկամներ, ֆինանսները փողա դա արդեն դառնում է ձեզ համար երկրորդական այդ գործի համար, որովհետեւ սիրված գործի համար փող ծախսելը նաեւ դառնում է ավելի հեշտ, եւ դուք ավելի շատ եք ծախսեր կատարում հենց այդ, եթե օրինակ վերցնենք բիզնեսը, այդ բիզնեսի համար ավելի շատ փող եք ներդնում եւ հավատացած եղեք սիրված գործը, եթե սիրով եք անում նվիրում, կա դրա մեջ վերջի վերջո կբերի այն եկամուտները, որոնք դուք արդեն ներեք դրել դրա մեջ։ Այո, ես լիովին համամիտ եմ Թաթուլ։ 7-րդ հորիզոնականում աչ են գնում։ Այո։ 7-րդ հորիզոնականում դուք սկսում եք նկատել, որ ցանկալի իրադարձությունները սկսում են ինքն իրեն ավելի հաճախակի կատարվել, նույն կերպ էլ կատարվում են նոր ճանաչությունները եւ ստեղծագործական մտքերը։ Այսինքն, երբ որ դուք հոգեպես ձեր գործի նվիրյալն եք, շատ բաներ անկախ ձեզ ինչ է ստացվում եւ դուք չեք էլ մտածում այդ մասին։ Եվ այսպես, այո, սիրելի հարստատիտողներ, հուսանք դուք համեմատեցիք այս 7 կետերը ձեր զգացողությունների հետ եւ աշխատանքը ձերն է։ Իսկ այս հակայն հաջողությունը ինչ ունի մեր գործընկերուհին, ես հիմա հարգելի բարեկամներ, ընդմիջման ժամանակ կճշտեմ, թե ինչ հաջողությունների հասել, դիմանալ նրա հաջողության գաղտնիքը եւ կվերցանենք։ Այո, իսկ մինչ այդ սիրելի հարստատիտողներ, բաց սենյակի եթերում 6 կադր։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք եթե ուշ եք միացել, ապա ասեմ, որ շատ լավ մասի եք միացել, քանի որ այժմ մեր եթերում տատիկի դեղատոմսն է եւ տատիկը ինչպես միշտ այդ տեսակ գալիս է ինձ մոտ, քանի որ տատիկն ինձ միշտ շատ է սիրում, սիրելի հեռուստադիտողներ, եւ այսօր տատիկը մեզ ուղարկել է բաղադրատոմսեր յուղոտ մաշկի հետ կապված։ Յուղոտ մաշկը ամենա պրոբլեմատիկ մաշկն է, քանի որ եղանակի հետ կապված նա փոփոխությունների է ենթարկվում ավելորդ փայլ կադեմքին, կորիակներ են առաջանում եւ մի խոսքով դա այն խնդիրն է, որը որ պետք է լուծել եւ մեր տատիկը տվել է այդ խորհուրդները մեզ։ Այո, տատիկի դեղատոմսն է արգելի բարեկամներ եւ առիթից օգտվելով ես ուզում եմ ողջունել սպիտակում բնակվող սոֆա տատիկին, ողջույն սոֆա տատիկ, ասենք թող բոլորն էլ իմանան, սոֆա տատիկը շատ լավ տատիկ է եւ ես նրան մեծ այսպես ջերմ ողջունել եմ հղում եւ ուզում եմ, որ նա միշտ առողջ լինի։ Ես էլ Թաթուլ։ Այո, շնորհակալություն եւ հարգելի բարեկամներ, չենք հեռանում շատ տատիկի դեղատոմսից եւ ներկայացնենք առաջին այդ դեմքի հետ կապված, համ ինչպես են ասում աղջիկները, հիմա ասում են դիմակներ ենք մենք դնում, դիմակներ ենք մենք դնում, հարգելի բարեկամներ, բայց դա կեղծավորության դիմակ չէ, պարզապես ավելի լավ մաշկ ունելու համար եւ առաջինը ցոնի թեփով եւ խմիչով սկրապ։ Չեմ հասկանում ես ոչ մի բան, հարգելի բարեկամներ։ Թաթուլ հասկացող կհասկանա, դու ներկայացրու։ Այո, ես պարզապես ներկայացնեմ։ Ուրեմն վերցում ենք ծորնի թեփ, լավ բանալացված, 1 թեյի գդալ ընդամենը, կիտրոնի հյութ 1 թեյի գդալ նորից, սոդա 1 ճաշի գդալ եւ 4 խմորիչ 1 քառորդ թեյի գդալ։ Օգտագործման եղանակն ինչ ենք անում, իրար խառնել բոլոր բաղադրիչները եւ քսել դեմքին թեթեւ մերսող շարժումներով, սպասեք 2 րոպե եւ հեռացրեք գոլ ջրով։ Այսքան է։ Այո, այսքանը Թաթուլ։ Եվ սա ինչ է լինում։ Սա օգնում է մաշկին ավելի թարմ տեսք ունենալ, յուղոտությունից ազատում է մաշկը, ինչպես նաև կորիակներից։ Իսկ երկրորդ դիմակը, սիրելի հեռուստադիտողներ, խնձորի քացախով դիմակ։ Բաղադրատոմսը խնձորի քացախ 1 թեյի գդալ, ջուր 3 թեյի գդալ։ Այս երկու բաղադրիչները խառնում ենք իրար, այնուհետև քսում ենք դեմքին, թողնում ենք 5 րոպե եւ լվանում տաք ներողություն գոլ ջրով։ Իսկ երկրորդ տարբերակը մենք այս նյութը մի փոքր ավելի կտորի վրա ենք թրջում եւ կտորն ենք դնում մեր դեմքին։ Այս դեպքում թողնում ենք 10 րոպե, այնուհետև կրկին լվանում գոլ ջրով, իսկ դրանից հետո էլ տաք ջրով, եւ մեր տատիկը հավաստիացնում է, որ այս դիմակը օգնում է, որպեսզի մաշկը ավելի թարմ տեսք ունենա եւ ազատում է կորիակներից։ Այսքանն էլ մեր տատիկն էր այսօր ուղարկելու մեզ Թաթուլ, իսկ այժմ մեր եթերում գեղեցիկ ընդմիջում։
հարգելի հեռուստադիտողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, բայց ցավոք սրտի մենք հեռանում ենք արդեն կամաց-կամաց մոտեցել ենք մեր հաղորդման վերջին կետին, բայց ասենք նաև պարզապես ինֆորմացիա բոլոր նրանց, ովքեր գտնվում են լորվա տարածքի շրջանից դուրս, մեզ կարող եք դիտել նաև online տարբերակով www.fortunatv.com, իսկ եթե բաց եք թողացել մեր հաղորդումները, այնուհետև հենց հիմա եթե բաց եք թողացել մինչև այս կետը, կարող եք մեզ գտնել YouTube-ում, մեր պաշտոնական էջում, գրում եք բացենակ, հարգելի բարեկամներ, չբարթացնենք այնտեղի բացենակ, մեկ չգիտեմ ինչ, պարզապես գրում եք բացենակ, ամիսամսաթիվն եք գրում եւ կբերի եւ դուք կտեսնեք։ Ինչպես նաեւ մեր Facebook-ի էջը, սիրելի հարցտարիտողներ։ Չդիմացավ հարգելի հարցտարիտողներ։ Տեսեք, չդիմացավ եւ ասեց։ Չդիմացավ եւ ասեց, ինչպես կասեն իտալացիները, հարգելի բարեկամներ, նրանք ունեն շատ հետաքրքիր, այսպես հասածվածքներ, հարգելի հեռուստադիտողներ, հիմա կներկասնենք այդ շատ սիրված իտալական այդ հասածվածքները, որոնք ինձ թվում է հայկական իրականությունից շատ հեռու չեն, հատկապես առաջինը, հարգելի բարեկամներ, ասենք որ կնոջ հետ վիճելու երկու տարբերակ կա եւ դրանից ոչ մեկն էլ չի աշխատում։ Ճիշտ է, Թաթուլ ջան։ Երկրորդը. Ավելի լավ է 1 օր ապրել արյուծի հետ, քան ամբողջ կյանքդ ոչխարի հետ։ Սա նաեւ բայց ճիշտ է։ Եթե ոչխարի մի սեքսի դում հարգելի բարեկամներ, դա անիմաց չի դառնում, ինչ խոսք է, իսկ հյուրը նման է ձկան, սա ինձ թվում է սա մեկ մինչ։ Այո, սա հայկական չի։ Հայկական չէ։ Հյուրերը ձկան նման են, երեք օրից գարշահոտում են։ Է, հա ով ասում ձեզ տարեք դրեք հարգելի բարեկամներ, ծերվանդի գլուխը, որպեսզի այդպես մնան գարշահոտեն, դրեք խալաձելինգը։ Եվ այսպես, կյանքը նոր տարվա տոնածառի պես է, միշտ կգտնվի մեկը, ով կփշրի դրա վրայի խաղալիքները, սակայն չենք հուսահատվում սիրելիներս, եւ այդ խաղալիքը կրկին վերադարձնում ենք տոնածառին։ Սա նման է հարգելի բարեկամներ մեր հայկական այսպես ասացածներին, գինին եւ ընկերությունը եթե հինչ են, գրոշ անգամ չարժեն։ Ճիշտ է։ Երբ խաղն ավարտվում է, թակավորն ու զինվորը հայտնվում են նույն արկղի մեջ։ Սա համաշխարային, այո, ասացվածք է։ Ավանակը ծնվածը չի դառնա եւ չի մահանա ձի։ Այո։ Բավարար չէ փող ունենալ, պետք է դրանք ճիշտ ծախսել իմանալ։ Եվ հարգելի բարեկամներ, մի չափե գետի խորությունը երկու ոտքով։ Այո։ Եվ վերջինը մեր շատ սիրելի ֆորտունասեր հեռուստադիտողներ, խաղաղություն չկա այն հավանոցում, որտեղ ակլորը լռում է, իսկ հավը բուղավում, այնպես որ թող ամբողջ աշխարհի ակլորները ծղրուղու կանչեն։ Այո, ինձ ոչինչ չի մնում ասելու, հարգելի բարեկամներ, իսկ հավերն էլ թող ինձ ձվերն ածեն։ Իսկ մենք հարգելի բարեկամներ, ասում ենք շնորհակալություն ձեր ընտրության համար, օրը մեր հետ անցկացնելու համար, շատ ուրախ օր անցկացրեք, ինձ թվում է, եւ մենք էլ գնանք տեսնենք ինչ գործեր կան, արդեն ամանորն է մոտենում, տոներն են մոտենում, տեսնենք ինչ անենք, ումից վարկ վերցնենք, որպեսզի դիմավորենք մեր ամանորը։ Ժպտացեք հաջող, ուրախ եղեք։ Այո, եւ միշտ միացեք Ֆորտունա Մարզանի յուրաքանչյուր աշխատանքային օր առավոտյան 9:30-ից, բացսենյակի տաղավարից ձեզ մեծ սիրով եւ բարձր տրամադրությամբ ասելու ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Իսկ այժմ ցտեսություն։ Բայց մի 10 րոպե շուտ կմիացնենք հարգելի բարեկամներ։